Մոտ 20 օր առաջ Շանթ հեռուստաընկերությունը նախաձեռնեց մի շարք, որ հենց այդպես էլ կոչվում էր 20 տարի անց։ Մենք պատմում էինք մարդկանց մասին, ովքեր այս 20 տարիների ընթացքում շարունակում են ապրել տնակային պայմաններում։ Իհարկե, անցած տարիների ընթացքում շատ բան է արվել։ Աղետի գոտում իսպար վերացել է տնակային դպրոց հասկացությունը։ Անօթևան բնակիչների ճնշող մեծամասնությունը ապահովված է բնակարանով։ Բայց կան մարդիկ, նրանցից մոտ 4000-ը Գյումրիում, որ դեռևս տնակային պայմաններում են։ Եվ ահա, նախաձեռնելով այս շարքը, մենք ակնկալիքներ ունեինք, մենք որոշակի սպասելիքներ ունեինք, որ օգնողներ կլինեն, որ արձագանքներ կլինեն։ Ընդ որում այդ օգնությունը մենք պատկերացնում էինք տարբեր կերպ։ Մի դեպքում դա կարող էր լինել, ասենք, տնակի կտուրի նորոգումը, մեկ այլ դեպքում ձմռան վառելանյութի հայթայթումը, մեկ այլ դեպքում ինչու ոչ նաև նոր բնակարանի ձեռքբերումը։ Խոստովանեմ, այսպիսի հանդուգն ակնկալիքներ էլ ունեինք։ Եվ փառք Աստծո, մեր ակնկալիքները կարծես թե իրականություն են դառնում։ Մեր նախաձեռնությանը արձագանքեց Վիվասել MTS ընկերությունը։ Թե ինչպիսին կլինի նրանց օգնությունը, մենք կտեսնենք առաջիկա ռոպեների կամ միգուցե ժամերի ընթացքում։ Հերթական տնակը, որտեղ ապրում է Աբրեյան Սվետան, իր հաշմանդամ որդին, հարսը, թոռները, մյուս որդին բանակում է, տղաներից մեկը բնակարան ստացել է և իրենց ընտանիքը դուրս է բերվել անոթևանների ցուցակից։ Լավ էր, ոչինչ, կլումներ ես, մալին են բաբշե չեղավ, կարգուդը խպեց, սառը ծրեց, այսպես խոշոր կլումին լեշկյան։ Մի բռաչափ այս հողակտորը Սվետլանա Աբրեյանի համար անգործ չնստելու հնարավորություն է պարզապես։ Վաղ գարնանից մինչև ուշ աշուն նա փորում, ցանում, մշակում է իր հողամասը։ Մի քանի բանկա ելակի մուրաբա, մեկ-երկու կապ սոխ ու կանաչի, ահա և ամբողջ բերքը։ Սակայն ծանր ֆիզիկական աշխատանքի սովոր այս կինը չի կարողանում անգործ նստել։ Մինչև երկրաշարժը տարիներ շարունակ նա ամուսնու հետ տներ է կառուցել սովետական միության տարբեր քաղաքներում։ Հայ տղամարդուն, չգիտես, ընդեղ անգամ աշխատելու ժամանակ մեր հայ տղերքից օրկու կային մեր մոտը, ոնց ասես, դու այն կողմ գնա, որ քեզի չտեսնին, որ դու գործ կենես, էլ ամոթ եք ծեր մեզ, որ մենք բերենք մեր կնոջը ստեղ աշխատենք։ Բայց դե որ լավ կաշխատեի, ամուսինը սկսեր բանել, ես ինչի՞ս շուտ չէի բերել քեզ ուրիշի հետ կաշխատեի միշտ։ Որական 40 մետր պատ կսվաղեի, մեկ 20 մետր է պատալոկ, մեր սենյակը մի օրը դուրս կգայի։ Դեմ էլ ուշ չուն, ոտկերս չի աշխ։ Հիմի սկան սկատորի վրա, ոտկերս չեմ կրնա պարտեստան, իսկ իմ վաղ 7 մետրի վրա ագումպը կլուբ էին բաները, բաց է, Ղազախստան, կելնեի, սվաղ կենեի։ Նախկին մասնագիտությունը հիմա պետք է գալիս միայն մուկ ու առնետի կրծած անցքերը փակելու համար։ Աղետից առաջ այստեղ իրենց բակն ու փողոցն է եղել, քիչերվում երեք սենյականուց բնակարանը։ Շենքը չի փլվել, դիմացել է ցնցումներին, բայց բնակվելու համար արդեն անպիտան է եղել։ Երեխեքին իջը ծրեցի բերի, ստեղ ֆանտանը, ատորներ էր դրած։ Նստը ծրեցի, էլա վերև, տեսի հարսներից կոնե ուսկեղեն, մեկ է քիչ փող կարտոնսի կոնե վերցնեմ, մեզի պետք ու կա։ Էլա դիք վերցնելու, կիսուրս դերսից կճվարտի, սվետիկ նորից կցնցվի։ Էլ աչքիս էլ բան չէր երևա։ Դելաս, շուտ ամդոն կարա, իջա ներքև, դուրը փագեց, իջա ներքև, երեխեքին նստը ծրի, վազի ամուսնուս հավարին։ Աբրոյանները աղետի հետևանքով մարդկային կորուստներ չեն ունեցել։ Միայն որդիներից մեկի ոտքն է հաշմվել փլված աշխատավայրում։ Սակայն 20-ամյա վաղեմության դեպքերը հիշելիս տիկին Սվետայի համար մի իրադարձություն է հատկապես կարևորվում։ Երկրաշարժից օրեր անց նրանց ընտանիքը համալրվել է նոր անդամով։ Ոչ տաբոկնություն կա, ոչ մեքենա կա, շինարարության ավտոներն այսպես կանցնեին կդառնային, փողոցի վրա կանգնեցրինք, խնդրեցինք, թե ինչ կերնում, մի հատ շտաբօգնություն ուղարկեք, որ հարցին հիվանդանո ստանանք։ 20 տարի անց դեկտեմբեր ամիսը դարձյալ առանձնահատուկ է Սվետլանա Աբրոյանի կյանքում։ 88-ի դեկտեմբերին ծնված երեխան այժմ 20-ամյա երիտասարդ է,
ու ավարտում է ծառայությունը հայկական բանակում։ Ամսի 18-ին է պետք է թորս գա, կուզենք դիմավորենք, այն մյուսն էլ ղապան գծարայ է։ Դե մի տեսնենք վերջը ինչ պետք է անի։ Կրպեսկը կապեսկը փոճերից քիչ հեռավորության վրա կկապես, օղակներ կսարկենք, կկախենք, կչորանանք եղնիչ։ Թորներս կկան շուտով։ Սառը քամուց չրիկախանն ավելի է քաղցրանում, ելակի թփերն ավելի են կուչ գալիս։ Տիկին Սվետան, ինչպես ինքը կասեր, կծխա է զարկել։ Ասել է, սերմ է պահ տվել հողին, գարնանը ծիլեր ունենալու հույսով։ Այստեղ այցելում են Վիվասել MTS ընկերության տնորենը եւ Շանթ հեռուստաընկերության տնորենը։ Տեսնենք Վիվասելը ինչ անակնկալ է պատրաստել այս ընտանիքի համար։ Մեզ բատմեցին երեխեքը, եկել ենք տեսնենք ու վերջը եկել ենք Փարի լուրով։ Գիտեմ ձեր սիրտը եւ Աստծո սիրտը։ Ամենամեծ երազանքը ո՞րն է։ Մենակ բնակարան, երեխաներս կան տեղավոր, ուրիշ բան չեմ ուզում։ Քանի սենյականոց բնակարան։ Երեք են գործը։ Հիմի մեկի տակ են գրել հարցականը։ Ձեր թորը բանակից որ պիտի գա, մտածել եք արդեն ինչ եք իրան նվիրելու։ Հակուս ճուն երեխեն ինչ նվիրեմ ես։ Լավ, մենք եկել ենք ցեզ ոնց որ ասեցինք մի քիչ առաջ, ես ու Բարոն Եզեկյանը եկել ենք ցեզ Բարի լուրով։ Ուրախ եք, Աստված է ձեզ թող այդ Բարի լուրը, լուրը հասցնե։ Շնորհակալություն, մենք ուզում ենք ցեզ նոր բնակարանի բանալիները նվիրենք այստեղ։ Եկեք այստեղ, այնտեղ նեղա չեմ կարող հասնեմ։ Ես երկու սենյականոց բնակարանի, ճիշտ հասցեն Տակուհին երևի ցեզ գասեք։ Ես հանցնում եմ ձեզ, ոչ, ընդհակառակ ես եմ, շատ շնորհակալություն, խնդրեմ, շնորհակալ, բալեք, բալեք, այսպես զգացմունք էլ չեմ պատկերացնել, կյանքիս մեջը երևի էլ այսպես ուրախություն, այսպես բան տեսած չլնեի, որովհետև երկրաշարժից հետո էլ հույսեր բաբշե չունեի,
չենք սպասի, որ տղա այս 20 տարի լրանա, որպես հանգարս միամիտ գնամ բնակարանով ապահովենք ես։ Ձեր տղայի ծննդյանօրն է, չէ՞ շուտով։ Հա, 14-ին ծննդյանօրն է, դեկտեմբերի 14-ին երաշարից հետո։ Երեք թորը զանգել էր կակրաս կհարցներ, տատի ինչ եղավ բնակարանը, հարցսի ասի ջան, հələ բան չկա, բայց ոչինչ, միջև գալերից է բանում կերնի։ Հետ հույս չկասի, չիրեմ հələ։ Ան հույս նստած էինք բաբշե, սիկ ասու հույսը հասավ։ Մեկ է մեր վիվասելի տնորենը, թող աստված երկար կյանք տա իրան, էլ ինչ կա էլ, եթե կրիշը կա, երեխեքին էլ ինչ կմնա, միակ աշխատին եւ ապրին, շատ շնորհակալ եք։ Պարզ բան է, որ արդեն դեպի լավը կգնանք, երեխեքն է կուկան, կաշխատին, երիտասարդին, հորդ մեկ բանով կօգնեն, իրանք իրանց համ կարևորը կրիշ ունենան գլխներին։ Այստեղ եւս Աղետյալ ընտանիք է ապրում, արդեն 20 տարի։ Արդեն 20 տարի կրում են տնակային պայմանների կենցաղային բոլոր դժվարությունները։ Կորցրել են մեկ սենյակ, սակայն այս տնակում գրանցված են 5 հոգով, ապրում են 7 հոգով։ Երկրաշարժից 20 տարի հետո, դեկտեմբերի 7-ի առավոտը հաճելի անակնկալ է խոստանում նաև այս ընտանիքին։ Այս փոքրիկները վայելում են սեպտեմբերյան վերջին տաք օրերը։ Առջևում սառը աշունն է ու ցուրտ ձմեռը։ Շրջակա աշխարհի մասին նրանց պատկերացումները ծնվում ու ձևավորվում են Գյումրիի թաղամասերից մեկում ծվարած այս տնակում։ Տնակն ու բակն այնքան փոքր են, որ ոչ միայն չայաճճիություն անելու տեղ չկա, այլև ամեն բան ձեռքի տակ է, նույնիսկ այս պստլիկի համար։ Արդեն տասավորվել ենք մենք, պայմաններին սորվել ենք արդեն։Ես լշորեջ էի հակել, հրետուզով ու մայքով էի, որ դե արդեն պատրաստվեի, որ դպրոց էր տալ, ու զգացի նան, ու զգացի, որ ինչ-որ պատերը տեղափոխվան իրար, ես տադս սավայ, ես ինչ եղավ, ուս մամայս ելին շուտ էր երեխին դուրս բեր, նանը չի կարելի, սավ երեխին դուրս բեր, հիմա կուզենք դուրս փախնենք, չեն կրնա իր տակ, ալիքները մեր այդ մեր ոտքերի տգով կերտա, ու համի դուրը մենք կուզենք բացենք, չենք կրնա բացի, այդ հինգը հարգը արդեն նստել էր մեր դռան վրեն, ու հետո արդեն որ սկսեց արդեն երեկոյան ժամը մոտենալը, սկսեց պաղել, ձունը եկավ, ու մտանքնեսից, ցինք մամաս, տատիկս մտավնեսից լեժանկա հանեցին, մեկ է մեր ձեռքում գողինք հանեցին, ինձ մտցրեցին մեջ, ու մեր այդ մեր շենքի բոլոր տղամարդիկ պետքը դան, չի դեմ ուրդից բերեցին, մեծ խարույկ վարեցին, ու դպես նստանք այդ խարույկի շուրջը, ավել ճիշտ ես վերմագի տակ պարգա, ձունը կուկա, բրեկս։ Փոքրիկ ժորիկը իրեն գրեթե տղամարդ է զգում, քույրիկների հետ նա իհարկե երբեմն խաղում է, բայց հոր բացակայության ժամանակ ավելի կարևոր գործեր էլ ունի։ Նա արդեն կարողանում է ինքնուրույն բացել փակել վառարանի կափարիչը։ Մենք գնեցինք այս դոմիկ, արդեն տարի, տարի ու կես անցել էր, համարյասախ քաղաքն ունեին դոմիկներ, մենք չունեինք։ Ինչ որ ամեր ուժերով մենք բերեցինք, ստեղ տեղավորեցինք, հետո դեմը սարկեցինք փոքր, բնավեցինք մինչև առ այսօր, 20 տարի համարյա մի ամբողջ կյանք սորվել ենք արդեն, արդեն այս փոքրության այս ամեն ինչին մենք սորվել ենք։ Մարտիրոսյանների ընտանիքը բազմանդամ է, մինչև վերջերս, մինչև մեծ տատի մահը, 8 հոգով են բնակվել այստեղ։ Տնակի փոքրությունից իհարկե առօրյա հոգսերը չեն փոքրանում, բայց ինչ էլ լինի, այստեղ կարողանում են երեխաների համար սեր ու ջերմություն ապահովել։ Չէ՞ որ շուտով փոքրիկ տղան, իսկ հետո նաև նանեն ու մարին են դպրոց գնալու։ Ինչպես կհիշեն նրանք սեպտեմբերի 1-ը, դեռ ոչ ոք չի կարող ասել։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ո՞նց եք։ Շատ լավ։ Բեզ լիգներ ո՞նց եք։ Ուի։
Ha? Անունները ինչ են? Մերի, Նանե, Էվելինա, Ժորիկ. Այո, եւ Լրիվը? Լրիվը իրար հետ քուր ու եղբայրներ. Ա, մեր եղբայրըm 3 քույրիկներ. Սուսիկ, ամենամեծը քանի տարեկան է? 6 տարեկան է, Էվելինան է, 4 տարեկան եղբայրն է, 3-ը հլը դեռ չկան իգեն։ Դպրոց գնացող չունե՞ք։ Ունենք, մենակ Էվելինան է, նոր առաջի դասարան է հաջողվում։ Ինչ պիտի տանաս, ազիզ։ Ուզուտյույ։ Սերյա շարից հետո հենց ստեղ եք տեղավորվել ու մնացել եք այդպես։ Մնացել ենք, մեր ուժերով ենք ձեռք բերել այս տնակը։ Ինչ չեք ստացել։ Ոչ մի բան, ոչ մի օգնություն մենք չենք ստացել։ Մենք գնել ենք։ Եկեք նստեք, հա։ Արեք նստեք, կանգնել եք։ Չէ, մենք պիտի գնանք, ասեցինք մի հատ միասին կանգ տեսնենք այստեղ։ Օնախքան գնալը ուզում ենք ձեզ մի փոքր բան ասել։ Մենք եկել ենք ձեզ, որ նոր բնակարանի բնալին հանձնենք։ Որ չէ, հիմա դուք ասաք։ Այդպես սփոսելի բաներ։ Էս ցեր նոր վիվասել MTS-ից նվեր է ձեզ նոր բնակարանի բանալին։ Հիմա դեղը ուր է, ինչպես տակուինը բացատրեց ձեզ։ Շնորհավոր։ Երտվի մրավետաս։ Հա? Չի դեմ, հմյան մաման կնստի կերտա նոտարը, չի դեմ։ Հա, իշտա գրանց է արդեն անենուր։ Չի հավադա։ Հա, լավ, լավ, հա։ Հա, նստրած եմ, չի հավադա։ Ավս։ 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 Երազանքներ, որ թազա նոր ամանորը պետք է դիմավորենք թազա տան մեջ, դա ինձ համար անսպասելի երևույթ էր։ Ես չէի պատկերացնում, որ այսպես ուրախություն ու հաջողություն պետք լիներ ինձ հետ։ Որ իմացանք, որ նորից պետք է գայք, ասի երևի թե դիկան նորից հերթական նկարահանումն են ու այդ տան։ Ու մտքով կանցներ, որ կարող է վիվասել ընկերությունը կար կամ դուք կազմակերպեք, ես ընդհանրապես չեմ հիշի, կները չեմ կնար խուսա, մտքովս ընդանարապես չի լասա, ինչ նոր ճիշտ որ մեզ իսպես մեծ շատ մեծ պարգև։ Ելենա Մարտիրոսյանի ընտանիքը երկրաշարժից ուղիղ 20 տարի անց դարձավ բնակարանատեր։ Շնորհավոր ենք նրանց և շարժվենք մեր հաջորդ հերոսի բնակարանը, ում եվս անակնկալ է սպասում, թե ինչ անակնկալ, ես եվս այս պահին չգիտեմ։ Այս տնակում ապրում է Ղազարյան Արտյոմի ընտանիքը։ Ապրում են 4 հոգով՝ ինքը, կինը, 2 որդիները։ Տղաներից մեկը առողջության հետ կապված խնդիրներ ունի։ Նրան խնամում է հայրը։ Սկզում ապրել են մեկ այլ տնակում, բայց պայմանները ահավոր վատն են եղել եւ տեղափոխվել են հարևանի տնակ։ Արդեն 20 տարի տնակային պայմաններում։ Անդրեմ, մեր ապրելակերպը այս պատալոգը հթած անձրևից ձան, մամուրած տալ, տակ, երեխեքին պայել մենձսրենը մի եվ ես պատած ժեշտերի։
Ընդեղ ինչ ապրիս։ Ընդեղ ձմեռն որ տեսնեիր, ամոթ ասել մի բան որ կապես, չեմ ձանել, պոգեր ժնջինը դուզ կպախներ։ Սարում է, ժեշտ է դոմի կարդոնով բանով տեսակ, ինչ պետք այամի։ Այս սենյակն է լրան, ես իմ կնոջը դիմ հիվանդ երեխի հետ պարզակ, հանի մենք սաղենք այս մարդու կյանքը այսպես այդի պարզվա, վերջը ինչ պետք ալինի, վերջը էլ աղբերը իր անդանիքով էլ չի նայտան։ Իսկ են մարդկանց դուրնոր են դիցանը, մեզ ոչ հարսինքը խանգ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ճանաչում եք։ Ճանաչում եք։ Ո՞վ է։ Այդ վիվա Սեբուշի ջանը։ Որտեղ է ձեր ընտանիքը, Դավիթյան։ Դեռ ես ջուրա կերում։ Այստեղ դու կինդ, երկու տղաներ եք ապրում։ Այստեղ քնդրում եմ, չեք։ Փորձում ենք ձեր հարցը մի քիչ կարգավորենք, այսինքն իմանալով եւ մի քիչ քննարկելով իրար հետ որոշեցինք ձեզ երկու հատ տուն նվիրենք, մի հատը գլինի ձեզ, մի հատն էլ կամուսկացնեք այս տղուն ու ինքը առանցին այդ տան մեջ խոսքա գներեք, աստված եք, աստված չեք, աստվածից էլ պակաս չեք, ինչ ասեն մեր, բայց ինչ ասեմ, շնորհակալությունից բացի խորին այստեղ երկու հատ բանալի ունի, երկու դների եղավ, վրան կրված է անուն ասկանունները Ղազարյան Լևան եւ Ղազարյան Արտյոմ, ես եմ ուրիշ, այո, ես որտեվ դուք հայրիկն եք, սովորաբար դան մեծը հայրիկն է, ես երկու բանալիները կհանցնեմ ձեզ, առաջին բանալին այսօրվա օրը մենզը դուք եք և ձեր ցավը տանեմ, այս երեխին ամուս ասեմ, քավորներ դուք եղնեք, որ ճիշտ է այդ եղն էլի, այս առաջին բանալին երկու անգամից ներնվենք, շնորհավոր, այս ալ երկրորդ բանալին օրին, օրին շնորհակալ, նորից շնորհավոր, եղա, այս քիչ հետո մեծ ուրախություն էր, պարս բան է, ով էլ որ տուն ստանա իր համար ամենա երջանին գորն էլ է, հետ որ վավոր է։ Մարդ ես, կարող է ինչ-որ մի բան, մի հարց, բայց որ եսպես երջանկություն լուս է առավոտ կանող տան շնավորին, տան բալանի, տան տնագի մեջ, դա հազվակ է։ Thank you.
88-ից հետո ահա այս ժամացույցը իր չշարժվող սլակներով դարձել էր երկրաշարժի խորհրդանիշը։ Հետաքրքիր է, այս ժամացույցի սլակները քանի պտույտ են գործել 88 դեկտեմբեր 7-ից հետո մինչև այս պահը։ Սլակների պտույտների քանակով ասելը դժվար է, տարիներով հեշտ է, 20 տարի ասելը հեշտ է, բայց միայն ապրողը, տնակային պայմաններում ապրողը կամ ավելի ճիշտ գոյություն քաշտվողը գիտի, թե դա ինչ է նշանակում։ Չզարմանաք, բայց երկրաշարժից հետո տնակներում դիմանալը ավելի հեշտ էր, բոլորն էին նույն պայմաններում, մի տնից չենք, նույն հալին ենք։ Հետո քաղաքում կամաց-կամաց նոր տներ երևացին, նոր շենքեր երևացին, մարդիկ կամաց-կամաց սկսեցին թողնել իրենց տնակները և տեղափոխվել իրենց բնակարանները, ու ամեն մի գնացողի հետ մնացողի հոգում ինչ-որ մի բան էր խլրտում, տեսնես մեր հեշտը երբ է հասնելու։ Տնակում ամռան շոգն ավելի է շոգ, ձմռան ցուրտն ավելի է ցուրտ և ընդհանրապես ցավն ավելի է ցավոտ։ Տնակում ապրողի համար 20 տարին բավականաչափ մեծ ժամանակահատված է։ Այս տնակում ապրում է Վանիկ Կարապետյանը, երկրաշարժի ժամանակ նա կորցրել է իր տղային ընտանիքով։ Աշնան Սառը Քամին Գյումրիում մեր թնդմեղ ընթացքում տեղը զիջում է արևի ուշահաս ճառագայթներին։ Հարմար պահ է բակն ու դուռը էլի մի քիչ կարգի բերելու համար, բայց հաշմանդամ ամուսնու համար ձմեռնամուտի գործերը այնքան էլ շատ չեն։ Հիմնական հոգսն այդ առումով տիկին Գյուլնարայի ուսերին է։ Առօրյա կենցաղային բանու գործից զատ նա մի շատ կարևոր անելիք էլ ունի։ Աղջիկ թորնեքս շուտ-շուտ կծագե, ռետուզի ես կան տեղը գալովկիք կգործեմ, թաթերը սիրուն-սիրուն, բանը, թաժա չենք առնելի, հնարավոր չէ, որ մենք թաժա առնենք, դե ծանրապեր նված ենք, 10 հարգանոց ելած մարդ ենք ամեն ինչ գործրած, ես իմ Ազիր ճան, չիտեմ, մարդ ենպես էյակ մի օր աղջիկ ճան ամեն ինչ հետ կհաշտվի, մենք հանուն երեխեքիս ես տուն կուզեմ։ 20 տարի բերնովս էլ մեջտ։ Տիկին Գյուլնարան իսկապես շատ բաների հետ է հաշտվել ու համակերպվել, և դստեր ու ամուսնու հիվանդությանը, և օտար ափեր հեռացած որդու իր հույսին մնացած ընտանիքի հոգսին և անժամկետ ժամանակավոր տնակի պայմաններին։ Սակայն կա մի կսկից, որ արդեն 20 տարի անթեղված է այս կնոջ հոգում։ Երասնիս բերին կանանչ էր սպես, Սիբեխ էր սպես ճարթած, Սիբեխը գիտեք, սպես վետրով բերին թե մստրի, սեցի թե քայիսի կով բերավ թե մստրավ, վեր թրասի լավ երաս չտեսա։ Եկա տեսա, որ շենքը եղել է չագիլ, աղջիկս են մյուս պատեզներ, ինձի աշկլուս տվին թե ելել են, աղջիկը թրկել հավպաս գիտեի, որ մանվելս երեխեքի հետ մնաց են, տանիս դուս է գողջեր երկրորդ էր, հարսս էլ լվասկեն էր, որ ես էդ օրը մանվելիս 30 ամյակն էր, իրիկունում թե հավաքվենք մեր տուն, շտտպես լվասկի տաշտը կտան 7-րդ օրը, երեխեքի մեկը կրկած, մեկ եթևը բռնած, ես իմ չպատմելու է, չկրկնելու է, չհիշելու է, բայց մոռանալ է չի եղնի։ Զոհված հարազատներից միայն 1-2 լուսանկար է մնացել ու նրանց անունով ստացված այս տնակը, այժմ աղետից հետո ծնված թոռներն են ապրում։ 91 թվին մաղելս ծնվեց տղիս անունը դրինք, եդև աղջիկ ծնվեց Հրանուշիս անունը դրինք, եդև Վահանս ծնվեց։ Պայմանները սուխծավ, ընտղես գնաց Ռուսաստան։ Եթե երեխեքը չեղնեին, ես չէի ուզենա, ճանդամես 3 ամիսը շատ կվարեի, իմ դուրու դրգիցս համել արդեն հոգնած ենք երի աղջիկ ճան, բայց 2 տղա երեխա ունենք մենք, մեզի տուն պետք է անհրաժեշտ, հարսս լավ հարս է, ինչ խեղնի, որ տուն չունենք։ Նոր տուն ունենալ գնալու հույսն ու վագոն տնակում ևս մեկ ձմեռ անցկացնելու հեռանկարը այստեղ մեկտեղվում են ամեն նոր տարուց առաջ։ Տիկին Գյուլնարան նոր վարագույրներ է կարել, բայց տնակի պատուհաններին դարձյալ
Երեխաներին է դիրեք թվին, գիտես ինչ խեմ պահի աղջիկ ճան, դու արդեն երևի մայր ես, կզգաս, սարուտ կբրներ, պտի մտնեի տեղիս մեջը, ես տակցնեի, մանվելիս տնեի դոշից վերեն, տղիս անուններ մեջը, այդ տեղը տակնար, ես շարժվեի են, պահ տեղը նոր իր անդնեի, այդպես պահեցի երեքին էլ. Մենք եկել ենք այստեղ, ձեզ նոր բնակարանի փանալի հանցնենք. Ել չեմ դիմանալ. Ես փանալին դամ չես։ Հա։ Ես տեսնում եք, ես փանալին եմ, նոր փանալ։ Երկուս եմ գալիս։ Թողնիկներսը թողեն կան շնորք ունենանոր, հարգեն, ըզգան թե իրանց նեղ տեղը ով ձեր բրնեց։ Ուծունու թվականի դեկտեմբեր 7-ին ու մտքով կանցներ, որ մի քանի վարկյանում շեն քաղաքից բան չի մնալու, շեն օջախներից բան չի մնալու, ամեն մի հյուրին զորով տուն տանող ու հյուրասիրող մարդը ոչ տուն է ունենալու, ոչ հյուրասիրելու բան։ Ու տնակային թաղամասեր են գոյանալու, այսպես։ Իհարկե այսօր շատ-շատերի համար այս ամենը հուշ է դարձել, բայց այսօր էլ երկրաշարժից 20 տարի անց Գյումրիում կան մարդիկ, ում ուզած այս աշխարից մեն մի բան է, որ երեխաները դուրս գան հին տնակի թաց պատերից։ Այս տնակում Գոհար Վարդանյանն է ապրում, ընդամենը 40 տարեկան է, բայց համարում է, որ կյանքը ավարտվել է, ամուսինը վերջերս է մահացել, աղջիկը հիվանդ է։ Պեշկը տրեցին, որոշեցինք, որ կանալ իսկապան, գողինք մեր ընթվացում ենք, որ հետո ես ժամանակ չեմ ունեն, ասենք երեխեքինը ծանր կեղնել, ես ախտան հոգսը երեխեքի վրա։
ամեն օր գործեմ, տունը 1000-ից 1 եմ, սենքի մեր երեխեքից մեծ ամասնությունը հարևանները կողքից գնային։ Փոլիսին ամուսինս մահացել է։ Եսին, մի մենակ է սախոսին վրա, հազիվ է ճոտը-ճոտին հասցնում է։ Միա քույրսը սեր գոնես 20 տարվա գլուխ մեր բնական ունի կկրնանամ իմ երեխի սաբավե որտեղ արդեն 40 տարեկան եմ էլ իմ դեմս համարյատը կյանք չի մնացել երկրաշարժին ես եղել եմ տեքստիլա աշխատանքի աշխատեի բրակովնի սաղս կվազենք մենք մեր տները տեղորին միջ եղել ես գնացի տեքստիլից գործից քուրիկս մնացել էր դպրոցում մամաս էլ աշխատանքի թերանար եկեք ես տոմիկը դեցե դու ինչ տամուսնացա ունեցա 3 երեխա 3-ն էլ ես տնակի մեջ Սենք բնական է, կամացեն մենք որս ենք հարմարվանք է, որս ենք մտածեցինք, որ արդեն 10 տարի անցել է, տուն չեն տա։ Որոշ չափով շինենք, սարկենք եսին։ Այսիս տնակ էլ լավ հիշողություններ երբեք չեմ ունեցել։ Որտեղ սենք իմ պայմաններ շատ վատ եղե, իմ աղջիկս սենք հիվանդ եղե, ես միշտ բժշկի դռներն եմ եղել։ Ստից հայտայտելով, ընդդիտ հայտատելով, շայով փող վերցնելով, երեխիս հասցրել Ես 20 տարի տնակի մեջ չեմ ուզորում ես այս տնակի մեջ ասենք մեծնա, ինչ որ շուտ ինքն է սպորտեր դծող երեխա։ Այսօր երկրաշարժից 20 տարի անց դեկտեմբեր 7-ին Վիվասել MTS-ը հաճելի, շատ հաճելի անակնկալ է մատուցում։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եք ստանում։ Լավ։ Հիմա մենք ներկայացնում ենք Վիվասել MTS-ը եւ Շանթ Հերշտայն գերությունը։ Մենք եկանք այստեղ մի հատ նայենք, տեսնենք, համեմատենք, մի հատ կաղապար կազմենք ու գնանք, բայց նախքան գնալը մի փոքր բան մնաց, ձեզ ուզում ենք հաղորդենք ասել, որ մենք ձեր մոտ եկել ենք ձեզ ասելու համար, որ մենք ձեզ նվիրում ենք բնակարան 3 սենյականոց, ու հիմա ձեզ բանալին հանձնելու են։ Շնորհակալություն։ Երեք սենյականոց ձեր ընտանիքի համար։ Շատ շնորհակալություն։ Վերջապես գոնե այս երեխես բնակարանով կապահովի։ Բայց ինչի՞ մյուսների մասին չի։ Էնոնք աղջիկ են, սպես թե պես նշանվին քեզ տան։ Thank you.
առանձնահատուկ ուրախություններ, որ ասենք թե ես թե երեխեքս դուրս կգանք այս տնակներից, կարմիր կապրին կոնե նորմալ կյանքով իշխանորացած կյանք է տվել։ Առաջերտի պատվոգրերս եմ կախելու, շատ կարևոր է, որ շենքի մեջ ենք ապրելու և այս թոմինգներից ելնելու ենք։ Ուսուցիչ թվականի դեկտեմբեր 7-ից մի քանի օր հետո Աղետի գոտի Գյումրի այցելեց ԽՍՀՄ նախկին նախագահ Միխայել Գորբաչովը եւ հայտարարեց, թե Աղետի գոտին վերականգնվելու է 2 տարում։ Լավատեսները հավատացին, հորետեսները մտածեցին, թե 2 չէ, բայց մի 5-6 լավ 10 տարում բոլորը բնակարան կստանան։ Հետո ԽՍՀՄ-ը փլուզվեց, ռուսական շին կազմակերպությունները գնացին, ճիշտ ասած մի քիչ էլ մենք մեծ-մեծ խոսեցինք, թե մեր տունը մեր ձեռքով են կառուցել։ Անցավ 20 տարի, այս ընթացքում իհարկե շինարարական հսկայածավալ աշխատանք է կատարվել, շատ շատերը ապահովել են բնակարանով։ Բոլոր դեպքերում Աղետի գոտու վերականգնման հարցը մնաց նոր անկախացած և պատերազմող երկրի ուսերին։ Հիմա 20 տարի անց այս տնակում ապրում է Երվանդ Ղարաջյանը, մարդ ու կին, օրձերության դեմնել ծմեր։ Սոնգեմ Թորներս են, եթե կեսին եմ երկուսը, ստել աղջիկս է, ես էլ տղես է, ես է, մեզ եղնարդն է, աստեղ ուտենք, աստեղը կնենք ամոտրած էր, ենո Երևանից պես ես աղջիկս եկել, երը խողամենց է, չու է գրնա կնցն, հարևան տուն եմ տարը կնցնը, ուր դա կնցն, պեղ չի կան։ Երեկանացերը մեզ տեղմը ինգեր տղա էր, Երևան չան հարեսա, մենք կաց ենք քաշը տունը, ինձ պետ չէ պետ է բանը ծարը տար։ Եկ գնացել եք բերոն եմ, դիաչ, են էտ սախ պուշը տարներ են։ Սիրա այդ մեզուց է, 15 տարեկան եկել եմ էստեղ։ 19 տարեկան եկել եմ բան ապրել եմ, բալիկոնները, ընդեղ եկել եմ հարս էստեղ, ստեղ եմ ամուսնաց եկել հելի։ Կալով աղթը, կալով աղթ, կարավանով եկանք, 7-5 արեք կրվեք Հայաստան դետակ, Հայաստան, լավսի, դեղի էս վիճակ էր, քոլչիկար, շատ դժվար էր ապրելը, լավ ողբեջան, կրվան, բաներենք ընտանիքով եկանք, շենք տմի մեզի, 6 հոգով էին, 4 աղվե հերս մերս։ Մի երեք սենյակի մեծ կեսուրենցս հետ կապրենք, կեսուր հետ գոլա չենք էտա, դու նստացանք 4 թարգը, 2 սենյականուց, ամը ընդեղը մնացինք, ենդեց հետա ուսի երկրաշարջ եղավ, եկանք ես տոմի դնակները թրեցինք։ Բալացքեն կար, կնացի աղբեջա ասի, կամ փողով, կամ մի պանով խոսանք ունե տանինք աղբեջան, սարկենք կոնե, Երվանցը տար, քաշինք բերինք ստեղ, ստնողի չգա, ծավանտր, 2-3 սալդատ կանան ստեղ, աղբերս էր, ռսրենք եդ ասավ, արեք սավ, կորդկա, բալատկանցրենք ինչ-որ կախը տամ, եկան մարդնյով 4 հոգով, աստեղ էր այդ բալատկեն, ովչեմ, կանացին շենքից բանեն, կանդե թե մի շենքից, կանդա շենքերից, շուչա բանտերը, դուր է բաներ, շրինք, եդ եվ կոմը, ես կոմը, 2 սենականու շրինք։ 5 անդենք եղե, աղջիկներ սամուսնացել, տղե սամուսնացել է, պաժան է, մարդու կնիկ ենք իմե։ Դղուս նշանի, դրենդղ, 2 երեխա ուներ, իչ դիմացավ երեխը ներսը, բաղ է, ծյուրդ է, աժան բավ, դղեցը չի աշխատի, կորդ չգա, հարջը չի դիմացավ, ես տադարանք ուրենք, տադո պաժանվան իլի։ Ես մի օր չի աշխատին, բես կնեքը սոված կմալ, հալա վածունու նայի, 60 տարեկան արդնալու 100 տարեկան տեսք։ Իրանք տեսել են, իրան աղբերը, հավնել էր, եկե մորը ասել են, երկան չին առան եկան, հարսի շորով, ես էս պախտնեմ ասեցին քանի օգի, ես էս չէ չեմ պախնի, հարսի շորով, պախա ու եկա, չու պախա ասին, հասանիքով էլի, եկա։ Հիվասել եմ, թե ես նրանց ընտանիքների համար ևս անակնկալ ունի։
Երադի թեմ ավատա, որհետև ես միշխոր պաղթը թեղավ, 20 տարի պաղթյուն է, ես առաջանկան պաղթը սեղավ։ Մի քանի քայլ անկում ապրում է նույն պայմաններում, տնակային պայմաններում ապրում է նրանց հարսը։ Կարծում եք ձեր կյանքում ինչ-որ բան կլինի, որ ձեր հույսը կվերականգնվի։ Վիվասել եմ տեսը նրանց ընտանիքների համար եւս անակնկալ ունի։ Եթե կոմունալ հարմարություններով մեկ քիչ մեծ ավելի տնակ տան միջև տուն ստանալը, ես շատ մեծ հաճույքով կապրեմ։ Մենք եկել ենք այստեղ հասանք, ճիշտ ասած ուզում եք ես բնակարան նվիրել։ Ես հիմա ցես կանցնեմ ձեր նոր բնակարանի փանալին։ Ձեր անունը Նարին է, չէ՞։ Դա մեր օգնում է, ի՞նչ շնորհն է ճերմել։ Չէ, ես ծերը չէ։ Լավ, կարող է ուրիշ անուն կրվել է այնտեղ, նայում եք։ Լավ, նայեցեք մի խերով պարով վայելեք ձեր երեխաների հետ։ Thank you.
Արդեն ինքան շատ կհուզվում, որ ես չեմ կարող բարեր գտնել երեխաներին, չնայած որ կգտնեմ ինչ որ բան ասելու, հուզմունքիցս հետո կասեմ, կշնորհվեմ իրանց, որովհետև սա իրենց ապագան է։ Ես միշտ իրենց մասին եմ մտածել, ուզեցել եմ, որ իրենք լավ կյանքով ապրեն։ Ինչ որ ես էի հուսահատվե, չեմ թողնել իրանք հուսահատության մեջ եղնեն։ Ես իմ հույսս կորցրել էի, որ կարող է ինչ որ մի օր ինք բնակարան ունենանք։ Ամբողջ կյանքում երևի շնորհակալություն հայտնեմ ամեն առավոտ աշնանալուց, իմ նոր բնակարանի պատերը տեսնելուց։ Չգիտեմ, հենց մի անգամ չեմ ավադացել, որ կարելի հրաշք լինի։ Գյումրիում մնացած այս տնակները շփոթության աստիճանի նման են իրար։ Շատ բանով նման են նաև տնակներում ապրողների ճակատագրերը։ Նրանք բոլորն էլ ապրել են երկրաշարժի արհավիշկը։ Սակայն Գյումրի այս տնակային թաղամասում ապրող Գինոյանների ընտանիքը այս տնակում են բնակվում։ Գյումրիում հայտնվել է երկրաշարժից տարիներ անց։ Գինը եկել է Ղարաբաղից, ամուսինը ախալքալակից։ Ղարաբաղյան տարիներին կորցրել են հայրենի օջախը և հիմա Գյումրիում կիսում են անօթևան գյումրեցիների ճակատագիրը։ Շուրջ 14 տարի բնակվել են Երևանում, հանրակացարաններից մեկում, հետո հայտնվել են Գյումրիում այս տնակում։ Դասերն ավարտելուն պես Անուշիկը տուն է շտապում։ Այսօր նրան շատերն են սպասում։ Փոքրիկ եղբայրը, հարևանուհին, հաշմանդամ մայրը։ Անուշիկին սպասում ենք նաև մենք, որովհետև տիկին Ռամիդայի հետ զրուցելու համար նրա օգնության կարիքն ունենք։ Ես ստղ լավ է էլի, սորվել ենք արդեն։ Անուշիկի օգնությամբ որոշ մանրամասներ ենք պարզում նրանց ընտանիքի պատմությունից։ Պարզվում է Գյումրիի տնակային ավաններից մեկում բնակվող այս մարդիկ որևէ կապ չունեն աղետի հետ։ Նրանք երկրաշարժից տարիներ անց Գյումրիում են հայտնվել մեկ այլ աղետի, պատերազմի պատճառով։ Մամաս Ղարաբաղից է փախել, ինչ որ պատերազմ եղել, ուտից փախել։ Հա, 92 թվին։ Պապաս է ախրքյալակից է։ 94 թվին եկել են ստեղ են ապրել, բանս Երևան են եղել, իսկ սկզբում է ստեղ են ապրել, հետո մոշկուրես հոշկուրես գնացել է Ռուսաստան, 14 տարի է ստեղ ապրել։ Այս ընտանիքի պատմությունը հետաքրքրում է մեզ, ու չնայած շփման դժվարություններին ու կծկտուր տեղեկություններին, այնուամենայնիվ կարողանում ենք ընդհանուր պատկերացում կազմել Գինոսյանների բազմանդամ ընտանիքի մասին։ Եկել ենք ստեղ Ղարաբաղ։ Տուն չենք ունեցել։ Ղարաբաղի կոմպին ուրան կոնկերը։ Գործանյան աշխատել կոմբինատը ունամրելի։ Ռամիդա Բեգլարյանի ամուսինը նույնպես երկրորդ կարգի հաշմանդամ է։ Նրանք 5 երեխա ունեն, որոնցից միայն փոքր որդին է Գյումրիում ծնվել։ Գինոսյաններն արդեն 14 տարի ապրում են ուրիշի տնակում, առանց սեփական տանիքն ունենալու հույսի, անգամ առանց անօթևանի կարգավիճակի։ Դե, որտեղ որքան տարի ապրես, իհարկե կապվածություն կեղնի։ Ընկերուի ունի մի ադամ, շատ լավ ընկերուի ունեմ։ Անուշն առաջին կուրսի ուսանողուհի է։ Նրա մանուկ օրերն արդեն անցել են, սակայն կրտսեր եղբոր համար մանկությունը դեռ նոր է սկսվում։ Երբ մենք սկսում էինք այս ակցիան, այսօր առավոտից, չգիտեինք, թե վիվասել MTS-ի նախաձեռնությունը օգնության ինչպիսի դրսևորումներ է ունենալու։ Մինչ այս պահը այն բոլոր տնակները, որ մենք այցելել ենք, բնակարաններ են ստացել։ Հիմա ինչ կլինի Գինոյանների և մյուս ընտանիքների հետ։ Տեսնենք, հետևենք։ Բարև ձեզ։ Անցեք ենք ուրմը։ Բարև ձեզ։
Ո՞նց եք։ Տակուի, ուրեմն իրեն ասա, մենք իր ցանկությունը իրականացնելու ենք։ Ասում եմ, լավ, լսեցի, ապայման քեզ կօգնենք, բոլորին կօգնենք։ Ապայման։ Եվ հիմա։ Դժվար է այստեղ ապրելը։ Համոզված եմ, որ ստորից հետո ավելի լավ և ուրախ կանցնում ես նոր տանը։ Գյումրիի նախկին Շիրակ հյուրանոցն է։ Այն ժամանակների համար բավականին շքեղ մի կառույց և ներկայանալի հյուրանոց։ Երկրաշարժի ժամանակ ճիշտ է, չփլվեց, բայց հետագա շահագործման համար դարձավ ոչ պիտանի։ Սկզում խոսում էին շենքը վերականգնելու մասին, հետո ապամոնտաժելու, հիմա Շիրակ հյուրանոցը այս տեսքն ունի։ Բայց մեր հաջորդ պատմությունը Շիրակ հյուրանոցի մասին չէ։ Այս հյուրանոցի տարածքում ևս ժամանակին տնակային թաղամաս էր, հիմա իհարկե շատերը տեղափոխվել են բնակարաններ, սակայն տնակներ դեռևս կան և այդ տնակներում ապրողներ կան։ Այդ մարդկանցից մեկը Սուսաննա Ղարիբյանն է։ Սեղանը որտեղ եք գցում։ Ներսի սենյակը փոքր է, բայց էլի ոսկի ներս էլի, նեղվածք է, բայց ոչինչ։ Տոնիկի վերի գլոխն է, Գյումրի բաղական։ Արդեն 20 տարի նոր տարին անում եք ստեղ։ 19 տարի։ Մտածում եք, որ երբևէ կգա մի օր, որ ձեր նոր տարվա սեղանը բոլորովին այլ սենյակում գծված կլինի։ Դժվար։ Ես փոքրիկ նվեր ունիմ բալիգին համար, ուզում եմ իրեն դամ, այսպես։ Չէ, կեդինը թող մնա, կեդինը թող մնա։ Այսի բերանը չի կարելի տնել։ Չի կարելի, ասես չեմ։ Քեզի մեկ հատ նվեր պիտի տամ, հա՞, հիշադակ։ Կվերցնես։ Քանի տարեկան ես։ Քանի տարեկան ես։ Կեզ մի հատ նվեր դալու եմ նխաս, կմնա հիշատակ, հա՞։ Հա, հոբ այդ վերցին իսկը, զամացիլ է։ Ես սեր նոր բնակարանի բանալին։ Հոցի գրես չէ։ Հոցի գրես չէ։ Ես միան վերցի ֆուտբոլում եմ։ Սուպեր, ուզի գրես։ Ես ձեր ցանկությունը իրականացավ։ Տադիկ գնովնա։ Ես հալ տադիկի նվերն է։ Ես ծերին ծայր չեմ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Ես մեծ բնակարան է երկու սենյականոց։ Thank you.
երազանք է, իրոք Եվրոպա առաջ կուզենանք որ գանք ստեղ դիմավորենք, ես մեր 20 տարվա բաղձելի երազանքը կադրվավ։ Հարմարությունը լավ էր, 4 կողմը լուսավոր, զալը զատո տեսակ, արևը կգնի 4 կողմից էլի, չգիտեմ, շատ լավ տներ էր։ Անցած 20 տարիների ընթացքում Գյումրիում տներ են կառուցվել, շենքեր են կառուցվել, փողոցներ ու հրապարակներ են կառուցվել։ Բայց այն մարդկանց համար, ովքեր տնակներում են բնակվում, Գյումրին չկա, տեղը վերք է։ Այս տնակներում բնակվողների համար ամենամեծ հարստությունը իրենց թորների առողջությունն է եւ դպրոցում ստացած բարձր գնահատականը։ Ամենամեծ երազանքը ամենասովորական շենքում ամենասովորական բնակարան ունենալն է։ Իսկ ամենամեծ հույսը, դե իսկ հույսը վերջում է մահանում։ Այս տնակում ապրում է Շալիկոտ Հադևոսյանը։ Երկրաշարժի ժամանակ երկու սենյականոց բնակարան է կորցրել։ Հիմա այս տնակում ապրում են 6 հոգով։ Ինքը, կինը, որդին, հարսը եւ երկու թոռները։ Երեխան ընդ փոգենը կուտեն ամենակարևոր, մինչեւ մի լսարած վրեկը կող։ Սոնք չէ, սոնք վայրենի բաներ են։ Իսկականը նրանք էին։ Շալիկոտ Հադևոսյանի տնակն առանձնապես չի տարբերվում թաղամասի մյուս կացարաններից։ Երկու վագոն սենյակ, ինքնաշեն կցակառույցներ, ահա եւ ամբողջը։ Միակ աչքի ընկնող տարբերությունը թերևս խաղողի վազն է, որն ինքնին արդեն արտասովոր բան է այս կողմերում։ Արդեն 5-6 տարի ավել, 5-6 տարի էլ օգտագործում ենք։ Թուղակի մեջ շիվ ենք, տնգեցինք, եղավ գործ։ Ինձ բաղվում ենք։ Շուշերները ձևափոխել, նորը քամուց ստեղծել են սլախ։ Եկեք որ այս տարի կմնանք, մյուս տարի էլ կմնանք։ Դեն ժամանակ թեթևակի վճարումներ էլ կար, էլի վճարեցինք, բերեցինք, դրինք, ցկելով, մեկելով եւ այլ եւ այլ, մինչեւ որս էլ այս տնակներում կաբրենք են։ Մենակ ներկու ծուտ է մերը, վերեք 4 անգամ։ Դա այս տարի կատերները շատ էր, սաղ ծուտը լծի, արդեն ներկը չեր օգնի։ Տանիքի կարկատաններն ասես անցած 20 տարիները հաստատող կնիքներ լինեն։ Այդ տարիներից ամեն մեկը մի ձևով է կպել մնացել հիշողությանը։ Մի դեպքում որդու հարսանիքն է, մի այլ դեպքում թորների ծնվելը, մի երրորդում էլի ինչ-որ բան։ Լավ ու վատ տարիները հաջորդել են միմյանց, հետքեր թողել տնակի ու մարդկանց դեմքերի վրա, կապել ու ինչ-որ տեղ անգամ նմանեցրել իրար, մարդուն ու իր կացարանը։ Ինչոր մի տեղ կերտած էլ եկե հիշես, կարոտնասկեք ու որորանը, տնորինական, տնորինություն կսեն, իշ կսեն, ստեղ իմ պաբերս են ապրել, ես նույն տեղում, հերս է ապրել, ես եմ ապրել, ես տերիտորիան էլի, ոնց որ հարազատ է թվում։ Եկուեմ լավ ընտանիք ունեմ, կինս էլ, հարսս էլ, տղես էլ, թոռներս էլ, մեկս մյուսից համակերվել ենք, լսում ենք, ապրում ենք։ Ինն է ստանում անընդհատ, ինն է, ինչի առաստերում ենք, գիտենք 3-4-5-ը, հիմա 9-ը, 7-ը, 8-ը բալերով է նշանակում։ Խոսքը թոռնիկի ստացած գնահատականների մասին է, այն թորնիկի, որը խոնավ տնակում ծանր հիվանդացել էր ու միայն հրաշքով փրկվել։ Թու մերի մասու զորուճանը հեր Իրանից արդեն ձերկ էինք քաշել երեխից։ Այդ երեխի ձերկ էինք, տեսողությունը կորցրավ, լսողությունը կորցրավ, քայլելու ունակությունները լրիվ անշարժ վիճակում։ Լավ չի եղնի։ Էհ, չորացավ արդեն։ Շուտը, որ չացավ,
Ես շան հերուստանգերությանը թող եթերը միշտ լավ լինի, ձեզ էլ առողջություն, հաջողություն, դա ինչքան որ աստված ու աստունքը կանչեն քեզ երկար, երկար տայ, միշտ բարի գործը կեղեք, շարունակեք ինձ ձեր բարի գործը։ Գիշերը երազ էի տեսե, մի լավ երազ էի տեսե, հելա տրեցոս պատմեցի տեսպես, պես երազ եմ տեսե, հորող պորուստաղեն իպր մեզի կեղդ էր լծվետ տունեք ու ձեր հետոսավ չէ դե թող մնա հետ ժամանակ չունիմ, կերտակորիկը թա էլ հետ կեղներ պան, էլի պարի է, երազումը պարի է, շոչի պիտի կան, բայց չէի պատկերացնում որ ես մեր լավ տաղեն էլի, կարող է շանտի տաղեքը կան ես են ես կովենքով, տղոց ինչոր լավ բանիք սպասենք, ուսի թե տեմնվերը միշ խելերնի կուտան էլի, ես 20-ամյակի կաբակցության պան, մեր կինը սկսե, ախ բալինք եմ տային էլի, տան բալինք եմ տային էլի։ Ճիշտ է, սպասելի կար ազնվորեն ասեմ ձեզ, բայց ոչ բնակարանի, ես ծնծված եմ, և իրոք երևի տե հավատն էր, որ մենք սկան ապրեցինք, կոյատևեցինք, որերից մի ու այսպսի լսպացվեց մեր վրա։ Հրաշքներ, պաստորեն հրաշքներ կան։ Տեսակ թեթևության զգացում կա, որ 20 տարվա ընթացքում պարբերաբար անդրադառնում էիք դեկտեմբերի 7-ի օրը, լուսաբանելուց ավել ոչ մի բան չէր հաջողանում։ Այս տարվանը կարծես թե մի տեսակ թեթևության զգացում գրեց, որ բացի լուսաբանելուց, բացի անդրադառնալուց նաև ուղղակի օգնություն եղավ, թե 20 տարի հետո կարծես թե ինչ-որ բեռ ընկավ ուսերից։ Հուսանք ակցիային կմիանան ուրիշները, կշարունակվի ակցիան ու ամեն մեկս մեր հնարավորությունը եթե ներդնենք, շատ-շատերին կազատենք տնակային կյանքից, տեղափոխեն նորմալ կյանք։ Մենք ինչ-որ այսօր տեսանք ու տեսնում ենք, մեր կորպորատիվ սոցիալական ծրագրերի ներքո ինչ-որ ծրագիր է։ Մենք իբր կորպորատիվ քաղաքացի, մեր հիմնարկը այսինքն աշխատակազմով,
իր արչեվ նվադակա դրել, մեր գործունեությունից մի մասը պիտի ուղենք դեպի հասարակություն։ Եվ եթե որ միշտ ասել եմ ես շուտվանից, ինչ որ մի հիմնար կամ կորպորատիվ քաղաքացի, որ աշխատում է ու եկամուտ ծերբերում է, այդ եկամուտից մի մասը պետք է վերադարձնե հասարակության, բայց ծրագրերի դեսքով։ Չէ որ այս եկամուտը գալիս է հասարակության կրվաններից, ուրեմն միակ ճիշտ ու առողջ մտածելակերպը, եւ որ այս բիզնեսը կամ գործունեությունը այս գումարներից մի մասը կվերադարձնի հասարակության ծրագրերով, ինչպիսին այսպիսի ծրագիրը։ Եվ այս ծրագիրը շատ մեծ նշանակություն ունի, որտեղ այս մարդիկ 20 տարի առաջ իրենց դները կամ հարգաբաժինները գործընծրել են ու հիաստապվել են ու հուսահատել են։ Ու այսօր մենք ինչ տեսանք, այս զգացումները, որ ապրեցանք այս մարդկանց հետ, մեզ ալ ոգևորում է, ու դա նշանակում է մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, ու դա նշանակում է մենք, եթե որ հնարավորություն ունենք, պիտի միշտ մեր ցերկը մեկնենք ու օգնենք, միևնույն ադեն գործարար աշխարհն ալ պետք է մտածի, հերույից նայելով, ափսոսելով կամ վայ ասելով հարց չի լուծվի։ Եթե որ հնարավորությունը կա, պետք է միշտ մենք փորձենք մեր ցերկը մեկնել ու այս ժողովրդին օգնել, որովհետև ինչպես որ մի քիչ առաջ պարոն Եզեկյանը ասաց, որ ասկի հարց է այս հարցը, հատկապես այս դների հարցը, ով հնարավորություն ունակություն ունի, պետք է ցերկը մեկնի ու օգնի ու ընդառաջի, որ ցերկի դված կարողանանք այս մեծ ու դժվար խնդիրը լուծենք կամ կարգավորենք, եւ այլ ուրիշ բազմաթիվ խնդիրներ, որը մեր հասարակությունը ունի ու ապրում է այս խնդիրների մեջ։ Եվ այսպես Գյումրի երկրաշարժից 20 տարի անց, երկրաշարժի 20-րդ տարելիցի օրը հաճելի անակնկալ մատուցեց գյումրեցի ավելի քան 20 անօթևան ընտանիքների։ Ամեն ինչ սկսվեց Շանթ հեռուստաընկերության 20 տարի անց շարքից, ինչին հաջորդեց արդեն վիվասել MTS-ի արձագանքը, իսկապես այս մեծ բարեգործական ծրագրով։ Եվ մենք շապազանց ուրախ ենք, որ երկրաշարժից 20 տարի անց առնվազն 1 տասնյակով նվազեց Գյումրիի անօթևան բնակիչների քանակը։ Ուրեմն շնորհակալություն վիվասել MTS-ին։ Հավելեմ նաև, որ սրանով այս ակցիան չի սահմանապակվում։ Նախաձեռնությունը բաց է բոլոր կամեցողների, բոլոր ցանկացողների համար, լինի դա Հայաստանում, թե արտերկրում։ Կառավարության նոր հայեցակարգով մինչև 2013 թվականը աղետի գոտում անօթևան բնակիչ չպետք է լինի։ Փորձենք մինչ այդ նվազեցնել անօթևանների թիվը։ Սպասում ենք։ Լավ մնացեք։